Анцели, да худху шери гаргиц. Инц бацтох. Гнам. Херанам, горчем, каму хет пахчем, мен те кохкит. Ес камун дрвац хоскер члес. Инц бацтох. Гнам. Ընկնեմ, փշրվեմ, միայն թե կողքիդ փշրված հոգիս անող չթողնեմ։ Ինձ բաց թող, գնամ, հասնեմ աստղերին, լուսաստեղ դառնամ, միայն թե կողքիդ չմարեմ, հանգ չէ, արշալույսների արևը գրկեմ, միայն թե հոգուդ մշուշում խավար ինձ չգործեմ։ Փոթորկված ծովում լող տամ, պայքարեմ, միայն թե գրկումը դանդաղ չխեղդվե։ Ինձ բաց թող, գնամ, գոնեմ մի լավ հուշ հասցնեմ փրկեմ, կարոտի խեղդող այս մղձավանջից, խելքս կործրած եսից չլկեմ, ինձ բաց թող, գնամ։ Եվ քեզնից հեռու, և միշտ քո կողքի, դու իմ կարոտը, ես տենջ քո ճամփի, քեզ հետ միշտ արթուն, քեզ համարանքուն, իմ ծննդավայր, դու իմ լուռ երթում, դու դարերի ձայն, ես քո արձագանք, դու սրբատարգիր, ես կուռ դավանանք, դու իսի երկինք, ես քո լուռ աղոտք, դու իմ մանկություն, ես որդիդ հասու, դու սուր պայրենիք, ես անմահ զինվոր, դու իմ հզորուշ, ես քո հաղթություն, իմ մայր Հայաստան, ես քո ձեռքին թուր, դու իմ սառնաղբյուր, ես ծարավ տոչուր, իմ պապական տուն, օջախ հայրենի, մի օր տուն կգա, ես հար քո գրկում, դու սերնի սրտի։ Իմ սիրո աշուն, դու իմ թաղծոց սեր, եկել եմ նորից մեր սիրո այգին, եկել եմ նորից հրաժեշտալ, քամին սուլում է ծանոթ մեղեդին, տերևաթափ է հոգումս նորից, հուշերս աշնան տերևների պես, գունեղ, գեղեցիկ, թափվում են գետնին ու մերկացնում ինձ կրկին ու կրկին։ Աշուն, մի գնա, ձմեռ չեմ ուզում, մի թողնիր մրսի մերկացած հոգիս, աշնան արևը ես շատ եմ սիրում, նրա ոսկեթել շողերը առնեմ ու երազները սյուսեմ նորովի, որ հոգուսերը չմարի երբեք, որ քո գույներով ես օրս լցնեմ։ Աշուն, մի գնա, ձմեռ չեմ ուզում,